Ես կարծում եմ դուք ականատես եղաք։ Մի քանի հանգամանք, որոնք մենք բարձրաձայնեցինք դատական նիստի ընթացքում։ Ցանկա յուրաքանչյուր դատական նիստի ընթացքում մենք ամենայն մանրամասնությամբ հանրությանը ներկայացնելու ենք։ Ես խոստացել եմ հանրությանը ցույց տալ, թե այս քրեական գործը ոնց է կառուցվել, ինչ կա քրեական գործում, ինչ աղաղակող փաստեր կան այն մասին, որ պարոն Սարգսյանի նկատմամբ իրականացվում է քրեական հետապնդում։ Սա ուղղակի զավեշտ է հարգելներս, որ սա կարող է կոչվել քրեական գործ, կարող է դառնալ մեղադրանք, կարող է գալ դատարան։ Քաղաքական ենթատեքստ կա, պարոն։ Ենթատեքստ չկա, ուղղակի քաղաքական հետապնդում է։ Ենթատեքստը դա ամենամեղ գնահատականն է, որ դուք տվեցիք։ Ես այդպեսի գնահատական չեմ տալու։ Օրինակ ի՞նչ խնդիր է իշխանությունը լուծում, եթե ասում եք քաղաքական հետապնդում է, ո՞րն է նպատակը սրա։ Ձեր գնահատմամբ, եթե ասում եք, որ քաղաքական հետապնդում է, նպատակն էլ չէ՞ ձեզ համար գոնե պարտպետ կալինի։ Առնվազն չեմ ուզում այս պայն կիսեմ, բայց դա ուղված է պարոն Սարգսյանի քաղաքական գործունեությունը առնվազն զսպման ինչ-որ մեխանիզմ։ Բայց հայտարարել է պարոն Մարգինյանը։ Ես չեմ կարողանում ինչ-որ բան է ձեռնարկում պարոն Սարգսյանը նախագահը, որպեսզի պարոն նախագահը ներկայացնում է քաղաքական օրենք, ներկայացնում է քաղաքական օրենք, բոլորըս գիտեն։ Որ ակտիվ չէ այս պահին։ Ձեր գնահատականները ես չգիտեմ, թե ես ասացի այն, ինչ որ դուք լսեցիք։ Ներկայացնում է քաղաքական ուժ, վտանգ են զգում այդ ուժից։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքական ուժ վտանգ չի ներկայացնում։ Չգիտեմ դուք վտանգ ասելով ինչ եք բնորոշում։ Քաղաքական վտանգ։ Հարգելներս, ես քաղաքական գործից չեմ, խնդրում եմ ինձ հարցերը ուղղեն բացառապես։ Պարոն Մակենյան, այսօր դատավարության ընթացքում ես պարոն նախագահի հայտարարությունները չեմ լսել։ Պարոն Մակենյան, քաղաքական հետապնդում, բայց դու անվտանգության խորհրդի քարտուղարը, ես հենց ուղիղ իրեն մեջ բերում եմ, հիմա ասում է գողը առաջինն է գորում գողության մասին։ Ու մասին է խոսքը։ Ես չեմ ճանաչում ու մասին դուք ասում եք։ Չեմ ճանաչում անկեր։ Անվտանգության ապահովները քարտուղար։ Չեմ ճանաչում, ասացի։ Լավ, պարոն Մակենյան, այսօր դատավարության ընթացքում բավարարական տակտիկան ինչպեսին է լինելու, ինչ եք անելու, ինչ եք պատրաստվում անել։ Մենք հերթականությամբ ներկայացնելու ենք այս քրեական գործի, քրեական գործ չլինելը, շինծու լինելը, քուչ լինելը, հանրությունը կտեսնի։ Դուք պրոֆեսիոնալ իրավաբաններ եք, դուք մեկնաբանում եք քրեական գործեր եւ համոզված եմ, որ իրավաբան չլինելով, բայց պրոֆեսիոնալ լրագրող լինելով քրեական գործեր մեկնաբանող եք, ինքներդ էլ դուք տեսնում եք եւ կտեսնեք, թե ինչպիսին է այս քրեական գործը։ Այսօր դատավարության ընթացքում Սեր Սարգսյան պատասխանելով դատավորի հարցերին, որ քիչ կանգնեց, դա հարգելներս, ուրեմն դատարանին դիմելու ձևը որոշում է դատարանը, եւ եթե դուք ուշադիր եղաք, դատարանը թույլ տվեց դատավարության մասնակիցներին իրեն դիմել ոտքի կանգնած կամ չկանգնած։ Եթե դուք ուշադիր եղաք, կնկատեք, որ երբ որ մենք խոսում ենք ոտքի կանգնած, մենք հուշում ենք, որ դալիճում ներկա գտնվողները չեն լսում եւ միկրոֆոնները դրված են, այո, սեղաններին։ Դրա համար նաեւ դատարանը ընտրեց այդ միջոցը, դա դատարանի հայեցողությունն է, պայմանավորված այդ հայեցողությունը դատարանը ունի օրենքով։ Ներողություն, ես ներողություն եմ խնդրում, եթե դուք ուշադիր եղաք, նկատեցիք, լսեցիք, որ ես խոսում եմ ինչի մասին։ Խոսում եմ մի հանգամանքի մասին, որ նախաքննական մարմինը պետք է ուշադրություն դարձնել, որտեղ դա այս գործի կրվաններից մեկն է, որ կազմակերպությունը ըստ քրեական գործում արկա նյութերի, որը չակերտավոր դատախազությունը կամ քրեական հետապնդման մարմինի ընդհանրապես քննչական ծառայությունը չի նկատել։ Դիզելային վառելիքը գնել է 430 դրամով, օրինակ չի, այլ հստակ, ասենք, շաունակաբար, տասնյակ տոննաներով, հարյուրավոր տոննաներով, եւ սկսել է վաճառել ավելի էժան, ասենք 330 դրամով, 340 դրամով։ Ոույս հանգամանքների մասին, երբ որ մենք ողջ իրականացնում ամեն նախաքննության փուլում, մենք գոռում ենք, որ հարգելիները ստեղ պետք է դատաշոփական փորձակնություն նշանակել եւ մի շարք հանգամանքներ պարզել, որ այս կազմակերպությունը առնվազն չէր կարող 420 դրամով պետությանը դիզելային վառելիք մատակարել այն դեպքում, երբ որ նույն ժամանակահատվածում ձեռք է բերում 440 դրամով, 460 դրամով։
Սա ինչի մասին է խոսում։ Չէ, չէ դուք նշում եք լավ։ Այդ կազմակերպությունը, բայց այդ կազմակերպությունը ավելի էժան է։ Չէ, հենց ես խոսում եմ հատկապես հենց այդ կազմակերպության մասին։ Հատ ոչ Max Hour ընկերության մասին եմ խոսում։ Շատ բաց ասա։ Սա ինչի մասին է հուշում։ Արգելներս, որտեղ պետք է շատ մանրամասն, բազմակողմանի, օբյեկտիվ, լրիվ 17 հոդվացի պահանջները պահպանել, հավաքել ոչ միայն մեղադրող ապացույցներ, այլ նաև արդարացնող ապացույցներ, չխոչընդոտել պաշտպանական կողմին, բազմաթիվ միջնորդություններ են կարել մենք այս այն ապացույցները պետական մարմիններից ձեռք բերելու։ Մենք հարցումներ ենք կատարել պետական եկամուտների կոմիտե, հիմա մի քիչ ավելի բաց խոսեմ, որոշակի հանգամանքներ պարզելու, դրանք վերաբերվում են բարելիքի քանակին, ինքնարժեքներին, ձեռքբերման, իրացման, իսկ ինչ ամես պատասխանում պետական եկամուտների կոմիտեն, գիտե՞ք, պատասխանում է, որ ձեր հայցած տեղեկատվությունը առևտրային գաղտնիք է պարունակում, ներողություն, տպավորություն է, որ այդ տեղեկությունները մենք պիտի տանենք ու մեր գրասենյակներում օգտագործենք, այն դեպքում, երբ որ մենք պետական եկամուտների կոմիտեին ուղղված նամակ նամակով կոնկրետ նշում ենք, թե այդ տեղեկությունները ինչ նպատակով են առաջացել, այսինքն կոնկրետ քրեական գործով, կոնկրետ պաշտպանություն իրականացնելու համար։ Միաժամանակ մենք նշում ենք կատարում, որ մենք հասկանում ենք եւ ձեզ լրացուցիչ անգամ նշում ենք, որ հայցվող տեղեկատվությունը օգտագործվելու է բացառապես անձի պաշտպանությունը իրականացնելու նպատակով։ Մեզ չի տրամադրվում այդ տեղեկատվությունը։ Ես գնահատականները չեմ տալիս, դուք կտաք։ Այսինքն օրենքի դաշտում իրենք իրականացնում։ Ներողություն, շնորհակալ եմ ձեզ։ Ներողություն, ուրեմն առևտրային գաղտնիք, մենք մրցակից կազմակերպություն չենք, որ մեզ չտրամադրվի այդ տեղեկությունը։ Մեր հարցումները ներողություն են խնդրում, օրենքով սահմանված կարգով, մենք պետական գաղտնիք չենք պահանջում։ Ավելին ասեմ, մենք նույն միջնորդությունը անում ենք վարույթ իրականացնող մարմին, ասում ենք հարգելիս, այս տեղեկությունները պարտադիր պահանջեք ստացեք, ինքնարժեքների վերաբերյալ, քանակների վերաբերյալ, իրացման վերաբերյալ, մի խոսքով, շատ լուրջ խնդիրներ կան, սա պարզ չի գնահատման առումով, հա, ու պետք չի էլի ասենք, սա մի հատ մի պահ հպանցիք նայել այդ նյութերին ու դու գնահատականներ, ներողություն, ներողություն, ներողություն։ Ուրեմն, ըստ վարույթ իրականացնող մարմնի, մենք այդ մասին ես մի հատ փոքր գաղտնիք եմ բացում ու ավարտում, հա, ըստ վարույթ իրականացնող մարմնի։ Ըստ վարույթ իրականացնող մարմնի։ Պարոն նախագահ, մեղադրվում է կազմակերպման մեջ հանցագործել, հա, վարույթ իրականացնող մարմնին ախր ինչ որ բան կազմակերպել է քրեա իրավական առումով, դա շատ լուրջ գործողությունների շղթա է կազմակերպչի դերը տեսության մեջ, հովանավորչություն, ոչ կազմակերպիչ քրեական ռազմգրքի առումով հովանավորություն, շատ ոնց գնում է ավտոմատ ինքնուրույն, երբ որ գա այդ փուլը, ես կգծեմ բոլորը կտեսնեն, թե մի քանի թերթ, մի քանի թերթ չեմ հիշում, չեմ հիշում, որպես մեղադիր ներգրավելու մասին որոշումը, քանի բար է պարոնակ, բար պարոն նախագահի գործողությունների մասին։ Պարոն Մակինյան, դներեք, պաշտպանական կողմում շտապես խնդրում է, որ մեղադրանքի հիմքում ընդհանրապես մեկուսմունքի ազականքելով այդ հայտարարությանը դատախազ նոր ասաց, որ դա չի համապատասխանում իրականությանը եւ ըստայության հետքեց, որ մեղադրանքի հիմքում միայն մեկուսմունքը ինչպես կարձականքի դատախազ ես հայտարարում։ Դատախազը իրավունք ունի իր դիրքորոշումը ստացնել եւ պայմանավորված նրանով, որ որцоվ դատախազն է անգամ զարմանալի, որ այլ պատասխան տա։ Մենք այդ մասին խոսենք հաջորդ անդորության կողմում, հա։ Այդ հարցի պատասխանը հանձնված եք ունենալ, որովհետև եթե ձեր հարցին ես փորձեմ պատասխանել ամբողջ ծավալով, ստիպված պիտի մենք գնանք ու քրեական իրավունքի տեսությունից սկսենք խոսել բավականին երկար։ Հասնես այն ուզում եք փոխացնել միայն միջոցունքները։ Ես պնդում եմ, ախտում եմ հիմա, որ եթե դուք ուշադիր եք եղել քրեական գործունեության ծանոթանալուց հետո, եթե չեմ սխալվում, ազատության ռադիոկայանի մի հարցին պատասխանեցի, որ այդ ցուցմունքն էլ չկա։ Այսինքն չկա ցուցմունքը։ Ուրեմն միայն ցուցմունքի փաստացի, հա, թղթի գործի մեջ կարված դինելը դեռ չի նշանակում, որ դա կշիր։ Բայց առերես ցուցմունք տվողն էլ ոնց որ այստեղ էր այսօր։
Ինչու՞ նկատի ունեք։ Սերգեյ, դուք ում ծուսմունքը նկատի ունեք։ Իսկ դուք ում ծուսմունքը։ Այսինքն այդ մի ծուսմունքը, որ ասում եք ինքում մի ծուսմունք անգամ, դա այլ ծուսմունքի մասին է խոսքը։ Ես ասացի, չեմ ուզում ես անուններ տամ երևս։ Այդ անունը գրվել է մամուլում բազմիցս կարտես քերքելու կարիք այլևս չկա։ Ես մամուլ չեմ ասում։ Այ մատուկ։ Բայց ցավում եք անում մամուլին, հարաբարակում եք այնքանով որքանով ասում։ Չեք հետը, չեք նկատել, որ Սերգո Կարապետյանի անունը շրջանա։ Սեր Սարգսյանին, հա, վերագրվող արանքների կատարվել են, որ Արգեններս դուք կտեսնեք կատարվածը։ Ինչ եք շտապում։ Պնդել է։ Ինչ եք շտապում։ Մենք հոստացել ենք, ոչինչ չենք ասում։ Արի 30 եղել է, Պարոմակյան, կարող եք ասել։ Պարոն նախագահ, մեկ անգամ առրես արձակնում եք։ Սերգո Կարապետյանի հետ։ Այն մարդու ով իր դեմ ցուցմունք է տվել։ Իր դեմ վկայություն։ Բայց ինչու եք ասում այդ դեպքում, որ չկա այդ վկայությունը։ Արգելես, ես իրավաբան եմ, ես գնահատում եմ այդ տվյալը, որը ներկայացվել է, տվյալ։ Եվ գնահատում եմ, որ այո, դա չկա։ Երբ որ դուք կլինեք, ես կխնդրեմ ձեզ հարգելի արշալուհի, որ դուք ներկա լինեք այն նիստին, որի ընթացքում այդ ապացույցը կանցնի քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված մակարդակով, եւ դուք որպես պրոֆեսիոնալ լրագրող դուք ինքներդ գոնե ձեր մեջ կհամոզվեք, որ այդ ցուցումը չկա։ Այդ էական չի, էական չի գործի նյութերի հետ կապվում։ Դա չի ֆնդելու իր ցուցումը, այսինքն դա իր փոխարեն գրել է, դա է։ Չէ, բայց ձեր ասած այդպեսի տպավորություն է ստեղծվում, որ արդեն հրաժարվել է ցուցումից, մենք այդպես ենք հասկանում, եթե այլ բան չի։ Ես չեմ կարծում, որ հատկապես դուք այդպես հասկացաք։ Իսկ չկա, ի՞նչ է։ Ձեր ժպիտը առավել եւս հաստատ է։ Կլինի գործիքը, ա դա է նշանակում։ Ոչ, դա չի նշանակում։ Հարգելիներս, ամեն ապացույց չի, որ կարող է անցնել քրեական դատավորության օրենսգրքով նախատեսված մահերով եւ դա մնալ որպես ապացույց։ Ցուցմունք ապացույցի տեսակը, ես նորից եմ ասում, ինձ մի տարակ դեպի տեսություն։ Այն ցուցմունքը, որի մասին խոսում եմ, ցուցմունքի հարցից անցա։ Սերգեյ Սարգսյանի քույրը շարունակում է մնալ կանալի տակ եւ ինչ փորձում է դուք հարկել էիք կարծես դեպս որոշումը։ Ուրեմն քննվում է մեր բողոքը առաջին ակտանի դատարանում նախագահության Սարեն Փոսյանի մեկ դատական լիստ։ Եվ նշանակվել է, այսինքն ընթացքի մեջ են գործում։ Ես Վան Մաճինյան, հիմա փաստորեն գործը արդեն դատարանում է, դատական պրոցեսը սկսվել է։ Կարեն Փարքյանի կայացած որոշումը, ենթադրենք իրավունքի խախտում արձանագրի, ի՞նչ հետևանք է ունենալու ըստ ձեզ գործի վրա։ Մի քանի արդյունք։ Իրավունքի խախտումները վերացվելու, որտեղ որոշումները բայց այլևս հատուկ քչական ծառայությունը վարից իրականացնող մարմին չէ, ինչպես պիտի Կարեն Փարքյանը առաջինատեն վարից իրականացնող մարմին հոգին պատասխանատվություն։ Շնորհակալություն։ Պարոն Սերգեյ Սարգսյանի առողջական վիճակը ինչպես է։ Շնորհակալություն, այսքան։ Ես Պարոն Սարգսյանի հետ կարելի է Սարգսյանի մի դատան չի կարող մեկ այլ դատանի պարտավորեցնել։ Եթե Դյուրենբուրնում ա եղել, չգիտեմ, հասկացանք մենք մամուլի արձագանքից, որ եղել է Դյուրենբուրնում։ Ես հաստատեցի, որ պարոն Թոմասյանը չի հրաժարվել այդ մտադրությունից, եւ պարոն Թոմասյանը ցույց տվեց, որ չի հրաժարվել հայցադիմ ներկայացնել։ Երկու հայցադիմ ունենք, այսինքն մեկն է, իսկ դա զպարտության հարց է։ Այսքանը, շնորհակալ եմ։ Լավ եղեք, շնորհակալ եմ։